Փաստերի հետ մենք կարող ենք գործ ունենալ, իսկ փաստն այն է, որ պարոն Քոչարյանի պարանոցից կախված է 200 միլիոն դոլարի հայց։ Խնդրեմ, թող իր խելոք փաստաբաններին հավաքի եւ ի հիմնավորումն իր ասածի նույն հայցը բարձրացնի Փաշինյանի դեմ, քանիս էր ասել, 2 միլիարդ, հա, 2 միլիարդի, չգիտեմ, գույք, հաշիվ, սիրուն, դնեն, ասեն դե անօրինական գույք է, բռնագանձ է։ Օրենք կա։ Մինչդեռ պարոն Քոչարյանի պատկանող 200 միլիոնի գույք, չգիտեմ, ակտիվներ, այլ սենց ցուցակով սիրուն գրված է եւ սենց մի քանի էջ միայն ցուցակ։ Այնպես որ ասել կարելի է ինչ ասեք, որովհետեւ լեզուն մի օրգան է, որը ոսկոր չունի, ինչ ասես կասեմ, հետո ինչ։